Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հայտնի ռազմական փորձագետ Դավիթ Ջամալյանին։ Բարև ձեզ, պարոն Ջամալյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Ես էլ շնորհակալ եմ։ Պարոն Ջամալյանի հետ կխոսենք Ժնևում Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի ԱԳՆ նախարարների հանդիպման, դրան հաջորդած Հայաստանի Հանրապետության ԱԳՆ նախարարության տարածած հաղորդագրության և այլ ուշագրավ հարցերի շուրջ։ Պարոն Ջամալյան, Հայաստանի և Ադրբեջանի ԱԳՆ նախարարների հանդիպումից հետո Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հաղորդագրություն տարածեց, որտեղ մասնավորապես օգտագործվեց Արցախի ընտրված ներկայացուցիչներ, եզրույթը ինչու ներկայացուցիչներ և առհասարակ ինչպես կգնահատեք այդ հայտարարության մեջ տեղ գտած մնացած խնդրահարույց կետերը, մասնավորապես այնտեղ նշվում էր նորից ժողովրդների խաղաղության նախապատրաստման մասին, իհարկե բոլորս էլ կողմ ենք, որպեսզի ժողովրդները նախապատրաստվեն խաղաղության, սակայն հաշվի առնելով մեր թշնամու կեցվածքը, այս պահին թերևս անլուրջ այդ մասին խոսելը։ Շատ լավ, հերթով անդրադառնանք այդ հարցերին, նախ եւ առաջ կապված արտգործնախարարության մեկնաբանության հետ առայն, թե ինչու հենց ընտրյալ ներկայացուցիչներ տերմինը օգտագործվեց, ուրեմն արտգործնախարարությունը հաղորդագրություն տարածեց, այնտեղ նշված էր, որ սա միջազգային տերմին է, դեռևս 1992 թվականից կիրառված։ Հիմա ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ 1992-ից անցել է 28 տարի, Արցախը կայացել է իբրև պետություն, ավելին ունի արդեն ժողովրդավարական ավանդույթներ և բազմիցս միանգամայն օրինական ճանապարհով ձևավորել է իշխանություն, հետևաբար կայացած պետության պարագայում օգտագործել ընտրյալ ներկայացուցիչներ տերմինը առնվազն տարօրինակ է։ Հիմա տեսեք, երբ մեր արտգործնախարարությունը հավասարության նշան է դնում Արցախի ընտրյալ իշխանություն և ընտրյալ ներկայացուցիչներ տերմինների մեջ, այդ կերպ ուզելով ցանկանալով ասել, որ դրանք հոմանիշներ են, ապա այստեղ շատ կարևոր հարց է առաջանում, իսկ արդյոք բանակցային գործընթացի բոլոր մասնակիցները, թե միջնորդները և թե բանակցող կողմերը համակարծիք են մեր արտգործնախարարության մեկնաբանությանը, արդյոք իրենք էլ են հոմանիշ ընկալում այս երկու եզրույթները, արդյոք նույնական են համարում իշխանություն և ներկայացիչ եզրույթները։ Հիմա, քանի որ ինչն է տագնապահարույց, քանի որ օրակարգում քննարկվում է ադրբեջանական համայնք կոչեցյալի ներգրավվածության հարցը բանակցային գործընթացում, ապա այս ֆոնին այդ եզրույթի կիրառությունը իհարկե տագնապների տեղիք է տալիս, սա է խնդիրը։ Սա մեկ և կներեք նաև կապված հարցի… Ժողովրդային խաղաղության նախապատրաստման։ Տեսեք, հարցերի հարցը կայանում է նրանում, նախ թե ինչու հանկարծ այս հարցը Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց հետո այդքան ակտուալ դարձավ, թեպետ մինչ այդ էլ ինչ-որ պարբերաբար այդ հարցը նորակարգում եղել է, բայց հիմա մի տեսակ այսպես շատ հատուկ տրենդի տպավորություն է թողնում, այսինքն մի տեսակ նպատակաուղված առաջին պլան բերվեց հենց հիմա, ու առաջ է մղվում նպատակաուղված, հարցերի հարցը խաղաղության մոդելը որն է, ինչպիսի խաղաղության պետք է պատրաստվեն ժողովուրդները, կա արդյոք այդ խաղաղության տեսլականը, որի շուրջ պետք է ժողովուրդներին ուրեմն բերել ընդհանուր հայտարարի։ Իհարկե մեզ գուցե հակադրվեն մեր օպոնենտները, ասեն պետք է ֆոնդ ստեղծել, ինչ-որ թշնամանքը պետք է մեղմվի, ինչ-որ բարենպաստ ֆոնդ պետք է ստեղծվի, որպեսզի այդ մոդելը ձևավորվի, բայց գիտեք ինչ, մենք միամիտ չենք, այդ դիվանագիտական արտահայտությունները թող միամիտ մարդկանց համար ասվեն, մենք շատ լավ գիտենք ով է թուրքը, շատ լավ գիտենք թուրք-ադրբեջանական տանդեմի ագրեսիվ ծավալապաշտական նկարտումները և կարծում եմ, որ մեր դիրքորոշումը հանրային դիրքորոշումը, որը նաև պետք է պարտադրվի իշխանությանը, հետևյալն է, որ ձևավորված է Արցախ պետությունը իր սահմանադրորեն ամրագրված տարածքով,
իր երկու ագրեսիայի հետ մղման արդյունքում ձևավորված սահմաններով եւ ահա այս իրողությունների հետ համակերպվելու սկզբունքի շուրջը պետք է ժողովուրդներին պատրաստել խաղաղության։ Խաղաղ կարող ենք ապրել առկա սահմանի ուրվագծի այս կամ այն կողմում, այս ուրվա սահմանից այս կամ այն կողմում, խնդրեմ, երկու ժողովուրդներ թող խաղաղ ապրեն։ Սահմանի փոփոխությունը ենթադրելու է ցանկացած այլ սցենար, առհասարակ ենթադրելու է Արցախի տարածքի կորուստ եւ առհասարակ նոր պատերազմի սկիզբ, այլ ոչ թե խաղաղության նախապատրաստում։ Պետք է նաեւ հաշվի առնել, որ երբ ասում են խաղաղության նախապատրաստել ժողովուրդներին, ապա ադրբեջանական կողմը այդ թեզի տակ հասկանում է Արցախի տարածքի վերադարձ սեփական սահմաններից ներս, այսինքն Արցախին տիրանալ է ըստ էության հասկանում այդ եզրի այդ թեզի տակ։ Սա անթույլատրելի է։ Ժողովրդների խաղաղության նախապատրաստելու համար նախև առաջ հարկավոր է հայատացության, պրոպագանդան, ուրեմն այդ պրոպագանդային վերջնել Բաքվում։ Երբ ժողովուրդը եւ այդ ժողովրդի իշխանությունը ունի ակնհայտ ագրեսիվ ծավալապաշտական նկարտումներ եւ անվորում հավակնում է նաեւ Զանգեզուրի տարածքին, այս ֆոնին ժողովրդների խաղաղության նախապատրաստելը առնվազն տարօրինակ է հնչում եւ շատ լուրջ հիմք էր կարծելու, որ այդ գեղեցիկ ֆրազայի տակ ընդհանրեն Արցախի տարածքի ադրբեջանին վերադարձնելու սահուն, այսպես վերադարձնելու ենթատեքստը կա, ինչը անթույլատրելի է, մեր ժողովուրդը պետք է հստակ հասկանա եւ շատ հստակ պահանջ դնի օրվա իշխանության առջեւ խաղաղություն առկա իրողությունների համակերպման շուրջ։ Պան Ջամալյան, նախորդ շաբաթ բավականին բուռն անցավ, մի շարք քաղաքական ակտիվիստներ փռվեցին ասֆալտին, այսպես ասած այն ակտիվիստները, այն քաղաքական ակտիվիստները, ովքեր ինչպես իշխանության ներկայացուցիչներն են սիրում ասել, հակահեղափոխականներ են։ Սա ինչ է, շոու է եւ առհասարակ կա տեսակ է տարածված, որ սա ընդամենը որոշակի առավել կարևոր խնդիրներից հանրությանը շեղելու փորձ է։ Ձեր մեկնաբանությունը, ձեր գնահատականը։ Խայտառակ տեսարանի իհարկե ականատես եղանք, ընդ որում ակնհայտ կոնտրաստ կար, չէ՞, օրեր առաջ Երևանի պլազայի դեպքի եւ այդ իրադարձության միջև մի դեպքում զենքը ձեռքին ահաբեկչին շատ այսպես պատվով, հա, ուղեկցում են օրենքի տարին համապատասխան, այո, այս դեպքում ինչ որ սուտ մատնության հենքի վրա, որովհետև եթե ինչ որ մեկն ասել էր, թե այդ գործիչների մոտ զենք կա կամ թմրանյութ կա, պաստորեն սուտ էր ասել, այո, հա, այդ տեղեկության հիման վրա ընդգծված կոպիտ, նաև բոլոր բարոյական նորմերը ոտնատակ տալով մարդկանց բերման են ենթարկում, իհարկե սա շոու է, իհարկե սա վախեցնելու, ահաբեկելու ենթատեքստն ունի, բայց ամենատհաճ այս ամբողջ պատմության մեջ այն է, որ հետևելով հետագա զարգացումներին միտում ենք նկատում մեղքը հենց իշխանության կողմից, հա, մեղքը ոստիկանության վրա բարդելու, ինչ որ մի այսպիսի թեզ է զարգացվում իշխանական լրատվամիջոցներում, իշխանական շրջանակներում, ինչը ուղղակի անբարոյականություն է, որովհետև թիրախավորվում է ոստիկանությունը, որը ըստ էության չպետք է թիրախավորվի, որովհետև ոչ մի պաշտոնյա ոստիկանության իրեն չէր կարող այդ իրավունքը վերապահել, հա, թե պետ ֆորմալ առումով գուցե մնալով օրենքի շրջանակներում, բայց նաև օրենքի շրջանակներում կարելի է շատ կոռեկտ, եթե անգամ նման ինֆորմացիա կար, շատ կոռեկտ ստուգել արդյոք այդ մարդկանց մոտ զենք կար թե չկար։ Ընդգծված կոպիտ վերաբերմունքը ընդ որում հանրային ակտիվ գործիչների հանդեպ չէր կարող լինել ոստիկանության այս կամ այն պաշտոնյայի միանձնյա որոշումը։ Հետևաբար քաղաքական հետապնդման փորձ էր, որը ավելի ու ավելի երերում դարձրեց Նիկոլ Փաշինյանի իշխանության հիմքերը։ Պարոն Ջամալյան, բայց չի ստացվում, որ ոստիկանությունը դարձել է կամակատար այսօրվա իշխանությունների, եւ ոստիկանությունը, եւ իրավապահ համակարգերը, ինչպես ինչպիսին է ՀԿՑ-ն, դատախազությունը եւ այլն, որովհետեւ տեսնում ենք վառ օրինակներ, որոնք փաստում են հենց դրա մասին։ Որ Նիկոլ Փաշինյանը անձնիշխանության համակարգ է ձևավորել,
այս մեկու կես տարում սա փաստ է, և ես ուղղակի գտնում եմ, որ պետական համակարգը լայն առումով չեմ կարծում, թե այսպես շատ մեծ ցանկություն ունի կամ մեծ այսպես ցանկությամբ է այդ բոլոր հնարավոր քմահաճույքները կատարում, վստահ եմ, որ կա ներքին դիմադրություն, վստահ եմ, որ կա դժգոհություն, չի կարող չլինել դժգոհություն, երբ անկառավարելի և անկանխատեսելի իրավիճակ է, հա, ուրվագծվում ամեն աստծո օր, հա, երբ չգիտես այսօր ինչ հրահանգ քեզ կիջեցվի։ Հետևաբար ենթադրում եմ, որ պետական համակարգում անխուսափելի դժգոհություններ կառաջանան, իսկ որ պետական համակարգը դարձել է Նիկոլ Փաշինյանի քմահաճույքների գերին, ça սրտի արդեն փաստ է։ Պարոն Ջամալյան կապանում հայտնի ասուլիսի ընթացքում վարչապետի, երբ իրավունք թերթի լրագրող Հրանտ Սարաֆյանը հարցուղեց վարչապետին Սորոսի հիմնադրամի հետ կապված, վարչապետը չգիտես ինչու հունից դուրս եկավ և սկսեց մեղադրանքներ հնչեցնել ինչպես լրատվամիջոցի, այնպես էլ լրագրողի նկատմամբ։ Սա ինչպես է գնահատում, արդյոք լրագրողի հարցը այդքան ոգևորվածության առիթ պետք է հանդիսանար, և տպավորություն էր, որ վարչապետը այդտեղ ներկայացնում է Սորոսի հիմնադրամի փաստաբանի դերը։ Այդ տպավորությունը կար, այո, նախ ասեմ, որ Հրանտ Սարաֆյանը մեր լրագրողական հանրույթի եզակի սկզբունքային ու պարկեշտ լրագրողներից է, և հարցնել այնպես էր ձևավորված, որ ոչինչ չէր հուշում, որ վարչապետը պետք է հունից դուրս գար, և ինչու պետք է հունից դուրս գար, եթե ըստ էության հարցադրումը իր համար օգտակար է, եթե իսկապես գործում ենք պետական գործչի հետ, ապա ցանկացած կախվածությունը, առավել ևս կախվածությունը վերպետական ինչ-որ կառույցներից, դա այն ամենասարսափելի բանն է, որից ադեկվատ առաջնորդը պետք է ամեն գնով փորձի ազատվի, և հենց այդպիսի հարցադրումներ է պետականամետ մարդկանց նախազգուշացումները, նաև քննադատությունը պետք է լինի այն հենքը, որի վրա հիմնվելով պետականամետ առաջնորդը, եթե ինչ-ինչ հանգամանքների բերումով անգամ այդ կախվածության մեջ է հայտնվել, հենվի այդ քննադատության վրա և փորձի ձերբազատվել այդ կախվածությունից, ոչ ադեկվատ ռեակցիայի ականատես եղանք, և սա խոսում է ուղղակի այն մասին, որ կախվածությունը այդ կառույցից, սորոսականությունից լայն առումով, հա, ցավոք սրտի կրիտիկական բոլոր հնարավոր սահմաններն անցել է, իսկ հարցադրումն ինչպիսին էր, ինչն էր հարցի մեխը, որ բարձրագույն իշխանության կառույցներում, այո, ներսում կան Սորոսի ֆոնդի հետ ասոցացվող, այդ ֆոնդի հետ համագործակցող, համագործակցած այդ Ջորջ Սորոսի արժեքային համակարգը կրող, հա, և այդ արժեքային համակարգն ու նրա հիմնական քաղաքական ուղությունները այստեղ հիմա կենսագործող անձինք, և հարցը նրանում էր, որ պետք է արդյոք, տեսնում է առասարակ արդյոք վարչապետն այդ վտանգը, որ այդ մարդիկ կան ու փաստորեն պետականական գործներությամբ են զբաղվում, թե ոչ։ Հիմա տեսեք, փաստորեն մենք հասկանում ենք, որ վարչապետը չի նկատում այս վտանգը, չի ընկալում այս վտանգը, ինչը շատ մտահոգիչ է, ամբողջ պրոգրեսիվ աշխարհը հիմա ընկալում է, բայց մեր վարչապետը չի ընկալում, որովհետև հակասորոսականությունը սա ժամանակի տրենդն է, հենց մեր ժամանակների հարաճուն տրենդն է, և արևելյան Եվրոպայի առաջնորդներից բազմաթիվ առաջնորդներ այդ մասին բացահայտ են խոսում։ Հա, օրինակ, Սեբաստյան Կուրցը, Ավստրիայի վարչապետը, Սորոսին համարում է չարիք, բացահայտ է ասվել։ Մենք գիտենք, որ 2018-ին Հունգարիան օֆիցիալ արգելեց այդ ֆոնդի գործունեությունը իր տարածքում, որովհետև Սորոսի ֆոնդը իր կառույցների միջոցով պրոպագանդում էր, որ զբաղված էր ապուրինի ներգաղթի խրախուսման լոբինգով, հա, կա շատ լուրջ դիմադրություն արևելյան Եվրոպայի շատ երկրներում, տեսեք, օրինակ Իռլանդիայում կա շատ լրջագույն դիմադրություն սորոսականության հանդեպ, որովհետև այդ կառույցն այնտեղ զբաղված է աբորտների օրինականացման պրոպագանդայով, և ոչ ավել ոչ պակաս իրենք այնտեղ սահմանադրության 8-րդ կետ ունեն, որը արգելում է աբորտները, հիմա այնտեղ տարիներ շարունակ այդ ֆոնդը զբաղված է այդ կետը սահմանադրությունից հանելու խնդրով, ամենուր
կա էլ չասած Իսրայելի մասին, Ռուսաստանի մասին, այսինքն հակաս սորոսականությունը, բաց հասարակության այդ գաղափարը ըստ էության սա ենթադրում է աշխարհի քաղաքակրթական ստրուկտուրայի քանդում։ Հասկանում եք, սա ենթադրում է ինքնության կորուստ եւ սա ընկալում են ամենուր եւ կրկնում եմ հակասորոսականությունը, սա այն հիմնական տրենդն է, որը հարաճուն է լինելու, բայց մեր վարչապետը չգիտես ինչու այդ տրենդը չի ընկալում, չի նկատում եւ ուր է տանում խոսակցությունը, այնտեղ է տանում, թե եթե պետական դավաճանություն կար, եթե դավաճանություն բարոյական օգտագործել է, թե ինչու չեն հիշում հիմա, եթե դա ապա պետական կառույց է, ապա ինչու այն այս վերջին տարիներին երկրում գործել է։ Հարցադրումը սկզբունքորեն ինչ որտեղ ճիշտ է, բայց Սարաֆյանի հարցն ինչու՞ էր կայանում։ Այնտեղ հստակ նշվում էր, որ նախկինում թեպետ գործել է, բայց կառավարման վերին էշելոններում ներկայացիչներ չի ունեցել։ Հիմա ձեր օրոք ունի։ Ինքը շրջանցեց հարցը եւ մեղադրանքի ինչ-որ մի բան կտավ, առիթ կտավ հերթական անգամ նախորդ իշխանությանը մեղադրելու։ Գուցե նախորդ իշխանությունը այդ առումով ինչ-որ մեղք ունի, որովհետեւ Սորոսի ֆոնդը գործել է նախորդ տարիներին, բայց չի գործել այնքան ստանդարտացակ եւ նրա արչեւ այդ լայն դռները չեն բացվել, ինչպես հիմա է։ Նախկինում Սորոսի ֆոնդը զբաղվել է փաստորեն մեզանում կառավարելի քաղաքացիական հասարակություն ձևավորելով, ինչում հաջողել է։ Փորձել է տարաբնույթ շոշափուկներով հասնել մտնել իշխանության միջին օղակները եւ ինչ որ գաղափարներ, այսպես ընթացք տալ ուղղորդել իշխանության ներսից, այլ ներքևից։ Հիմա ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ վերևից է ուղղորդում։ Ես կարծում եմ, որ պետք է նախ հստակ ֆիքսենք հետեւյալը. սորոսականությունը լայն առումով, Սորոսի հետ ասոցացվող կառույցները բաց հասարակության, իսկ դա նույնն է, թե քաղաքակրթական դիմագիծը ոչնչացնող, հա, այդ գաղափարական ուղղությունը լրջագույն վտանգ է ցանկացած պետության համար եւ առավել եւս մեզ համար, եւ հաջորդ իշխանության խնդիրն է լինելու լրջագույնս ուսումնասիրել Սորոսի ֆոնդի սահմանադրականության հարցը, եւ առավել քան վստահ եմ, որ կգտնվեն այն բոլոր հիմքերը, որ արդեն հաջորդ իշխանության օրոք այդ վնասակար կառույցը մեր երկրում իր տեղը չունենա։ Առավել քան վստահ եմ, թե իրավաբան չեմ կարող դետալիզացնել, բայց փաստ է, որ չի կարող կառույցը, որը ֆինանսավորել է տարաբնույթ ապազգային հանրային լրջագույն դժգոհություն առաջացնող պրոյեկտներ, հա, նաև զբաղված է հիմա, օրինակ, Ստամբուլյան կոնվենցիայի լոբինգով, ովքեր են զբաղված, չէ՞։ Իսկ Ստամբուլյան կոնվենցիան ըստ էության իր հիմքում մենք շուտով կհամոզվենք, հույս ունեմ, որ հակասահմանադրական է, որովհետև այդ մասին ամենայնպես իրավաբանները շատ հստակ են նշում։ Այսինքն ես գտնում եմ, որ կա բոլոր հիմքերը, և վաղվա իշխանությունը այդ հիմքերը պետք է հստակ իրավական ձևակերպում ներտա, և դրա հիմա վրա այդ վնասակար կառույցի գործունեությունը երկրում պետք է արգելվի ուղղակի։ Պարոն Ջամալյան, եւ վերջին հարցը, առհասարակ այսօրվա իշխանությունները հանձինս վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսում են ազատ խոսքի մասին, բայց մենք տեսնում ենք բազմաթիվ օրինակներ, որ երբ մամուլը անդրադառնում է այնպիսի հարցերի, որոնք որ իշխանությանը ոչ հաճո են, ենթարկվում է ճնշումների, ինչպես մամուլը, այնպես էլ մամուլի ներկայացուցիչները, մասնավորապես գիտենք, որ վերջին շրջանում Արմլուրեի հետ կապված տեղի ունեցավ որոշակի աղմուկ նյուզ մեդիայում լրատվամիջոցի ղեկավարի նկատմամբ եւ ճնշումներ գործադրվեցին համացանցի միջոցով, եւ առհասարակ երբ հրապարակվեց հայտնի խոշտանգման մասին տեսանյութը, առհասարակ հա մամուլի նկատմամբ այս ճնշումները, երբ խոսում ենք մի կողմից, խոսում ենք ազատ խոսքի մասին, մյուս կողմից տեսնում ենք, որ մամուլը թիրախավորվում է, հայտնվում է բազմաթիվ ճնշումների ներքո, այս իրավիճակում որքան է իրավաչափ խոսել ազատ խոսքի մասին, երբ տեսնում ենք հակառակ պատկերը։ Խնդիրը կայանում է նրանում, որ արդեն այս պահի դրությամբ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը չունի սոցիալական հենարան։ Իհարկե կան իրեն համակրող քաղաքացիների ինչ-որ մի հատված, կա ինչ-որ մի հատված, բայց ամեն դեպքում խոսալ այսպես լուրջ սոցիալական հենարան ունենալու մասին արդեն ուշ է։
այդ հնարանը չկա։ Եվ սա շատ լավ ընկալում են, հասկանում են նաև հենց իրենք, իշխանությունները, և մի տեսակ ինտուիտիվ մակարդակով փորձում են կանխել այն ամենը, ինչը կարող է էլ ավելի վատթարացնել իրենց վիճակը, և սա, ես կարծում եմ, ամենա իրացիոնալ ճանապարհն է, խեղտելու ազատ խոսքը, սրա նշանները շատ են, բայց սա հակառակ էֆեկտին է բերելու, որովհետև նախ կա սկզբունքային հակասություն առայն, որ նախկին ընդդիմադիր աջակերտների մեջ, չգիտեմ ինչքանով էր ընդդիմադիր, լրագրողն է այդ ամենի նախաձեռնողը, բայց ամեն պարագայում ցանկացած անտրամաբանական արգելքները, ինչու անտրամաբանական, որովհետև քննադատություն է հնչեցվում, ոչ ավելի, որում շատ ուղղակիցներում հաստարկված։ Եվ եթե սրան իշխանությունը հակազդում է ինչ-որ բռնության, տարաբնույթ տեսք ընդունող բռնության, դա ընդհակառակը էլ ավելի է խաթարում իր արդեն իսկ սասանված դիրքերը։ Այնպես որ սա ոչ մի լավ բանի իրենց համար բերել չի կարող։ Շնորհակալ ենք շատ բովանդակալի զրույցի համար, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր ռազմական փորձագետ Դավիթ Ջամալյան։Սիրում ենք այս գարեջուրը։